Alo? Տիկին Գևորգյան, բարևձեզ։ Բարև։ Տիկին Գևորգյան, Իլոնան է լրագրող։ Հայրենի ջան։ Ո՞նց եք Տիկին Գևորգյան ջան։ Հա։ Ալո։ Ալո, Տիկին Գևորգյան, ո՞նց եք։ Բրավո, ոչինչ ջան, ոչինչ էլի։ Ո՞նց է անցել գիշերը Տիկին Գևորգյան օդեսայ։ Շատ նորմալ է անցել, ոչ մի բան, մենք այս Ուկրաինայի մերի ոչ թղամասում որ մենում ենք, ոչ մի բան չի եղել։ Ահա։ Բայց հիմա տարհանումն է շատ, տասնապնորից էլի վեց սկսվեց տարհանումը, ավելի շատ տանումա։ Այսինքն առավոտյան ժամերին է սկսվել տագնապի ազդանշանները ավելի ահագնաց։ Չէ, տագնապը չէ, որ ժողովուրդը դուրս է գալիս։ Հա։ Ժողովուրդը շատ է դուրս գալիս արդեն։ Դե այն վաղ մի քիչ դիմանում են հիմա, ոնց որ ավելի քիչ դիմանան, շատ է դատարտել քաղաքը։ Այսինքն անհույս են, որ որևէ իրավիճակը կկարգավորվի։ Ոնց ասեմ, ավելի շատ ոչ թե անհույս իրավիճակը, այլ հասկանալի, այս անհասկանալի անորոշ վիճակը, ասենք հասարակությանը ավելի շատ է, ոնց որ լարում, նյերվնա պրիձել է, նյերվները արդեն խախտվում է։ Իստ Տիկին Գևորգյան։ Այդ է պատճառը։ Բայց դե հիմա պես հիմա նոր նորությունները ուզում ենք հասկանանք, ինչ է կատարվել ընդհանրապես, ինչ է տանալու։ Ուղղակի հիմա նորությունները ասում են, եթե հավատանք նորություններին, ցելինապրավլինը արդեն Կիևը վերցնելն է։ Ահա, դե որ Կիևը վերցնեն, Օդեսա հասնելը այդքան էլ դժվար գործընթաց չի լինի։ Դե ֆանտաստիկ։ Այսօր դա օրով օդեսացիները առաջինը ասում են, որ դեպի այդ ռմբակոծությունները չլինի, գոնե մինիմում բանով էլի վերցրվի, կամ բայց չենք ուզում էլի, որ վերցնենք, ուզում ենք, որ վերջանա, այս հանդիպման վրա հույս ունենք, հիմա հələ խաբար չենք, որ ոչ մի տեղ չեն լուսաբանում, որ դուրս կա, դա հանդիպումը կայանալու է, իրաց երրորդ չի կայանալու, ասում են կայանալու է, բայց որը որտեղ դրյակ չենք։ Այնա, այսօր նորություններով ասում են, որ Բուրշանը, Բուրշան ասել, գնացել է, տեսել է, ինչ է կատարվում Դոդեան ու Բուրշայի սահմաններով, նկատում են իր ձևի վայնի բանը սամալոտներով օգնել։ Բայց դե Ուկրաինան հիմա այսօր վայրով երազում է, որ Ուկրաինայի վրա բոլոր օդը, ամբողջ օդը փակել, որ ոչ մեկ չկարողանա որ վերևից էլ իբանանի։ Իսկ հայ համայնքը, Տիկին Գևորգյան ջան, այս իրավիճակում հայ համայնքն էլա թողնում հեռանում, թե որպես ինքը հայ համայնք, որ չեմ կարող ասեմ, ասենք որ մենք հետապայմանավորված դուրս ենք գալիս կազմակերպած, բայց շատ են դուրս եկել, շատ-շատ են դուրս եկել, Մոլդովայում, Քիշինևում շատ հայեր են, շատ-շատ հայեր են, ու այսօրվա օրով իրենք չեն հասկանում ուր գնան, իհարկե ուզում են Հայաստան գան, բայց Հայաստանը չկա կապը, գնա Ռումինիա, Ռումինիայից Թուրքիա, Թուրքիայից Պետոմսերի կներն են, խայտարակ կներ են, ու դուրս է գալիս, որ մեծ մասը գնումա հանձնվում է, հիմնականում Գերմանիա։ Իսկ հայկական դեսպանությունը, Հայաստանի դեսպանությունը կապը հայ համայնքի հետ սերտ պահում է։ Երեք մենք երեկոյան ուշ, մենք ասենք պատիտոժից ենք անում, բաներ, որ կենդրանի կոնսուլի հետ էինք խոսում, կոնսուստվան գիշերցերև չի փակվում, ինքը դա մեղա մնում, մինչև փակի, ավքեր բարեկային ժամը իրավունքչուն եք դուրս գալու, գիշերցերև տեղա աշխատում, աշխատումա վերադարձի թղթերը տալիս, դա ինքը կապ ունի տեղի միդի հետ, իհարկե իրավիճակը գիտեն, բայց երկու կողմերն էլ, դե մինչև Հայաստանից հանգ չլինի քայլերի, այստեղ ապրուցալ ձևով այդ խոսակցությունը չի կարող բացվել, ասինքն ապրուցալ հրահանգ չի եղել տարհանել հայալքին։ Իսկ հայերը նման այդպես ցանկություն ունեն, Տիկին Գևորգյան ջան։ Շատ, շատ ունեն, հա։ Իսկ հիմնականում գիտեք ովքեր են,
Ովքեր որ փոքր երեխեք ունեն, էլի։ Իսկ Տիկին Գևորգյան ջան, Կարողանի հեռախոսակապ, էլեկտրաէներգիա նորմալ գործում է։ Ինչ է։ Հեռախոսակապը, ինտերնետը, էլեկտրաէներգիա, գազ։ Այստեղ ասում եմ, վերի նորմալ գործում է, վերի նորմալ է, ոչ մի հոսանքի անջատում չկա, որ հարային ասենք կամ ինչ-որ պետք լինի։ Խանութները գործում են, դե ժամեր կա, այդ ժամերի ձեռքում չես կարա գնաս, փակում է։ Երեք օրնակ մեր մոտ համայնքի համար շաբաթկիրակին ամենատահրաբեռնված այնտեղ են հավաքվում, էլի հայերը, այդ սովորությունը, համ եկեղեցին ա մեր Հայաստան, համ մշակույթի տունը, համայնք ամբողջ այնտեղ հավաքվում, ասենք ինձ բերում, այստեղ ինչ ա կատարվում, ինչ չի կատարվում, երեք բոլորը այնտեղ էինք, դուրս երեք ավելի շատ էր, որ գնացի գործի մեքենաները, ասենք ու մարդկանց շարժը քաղաքում տեսնում ես, հա առաջվանը չի, իհարկե, բայց ներս չի, որ կարող ես, եթե չհասկանաս, կմտածես կիրակի ասաղ տաչանից են գնացել, կիմանաս, էլի, ասենց կիմանաս, բայց դե ժողովուրդը վախեցած է, չեն իմանում, տողի բերան են գնալ, չեն իմանում, որտեղ գնալ, չեն իմանում, հոգնում են, էլի, շատերը ասենք, թե որ բացահայտ շենքերում են, ոչ առաջին հարկերը կամ վերևներն են, դե նրանք հենց ձենը լսում են, վրաս վեշերով բացում են բան, ապաստարան, հա, տեղի կա այստեղ, ասենք մեր շենքերի տակը, մեքենաների կանգնածները տեղերը, նշված է ադրեսներով, էլի, դե հոգնում են այդ քան բանից, իհարկե չի կարելի ասել, որ այսօրվա օրով Օդեսան, Խարկովի, Կիևի նման ամենավատ վիճակը Խարկովի վիճակն ամբողջ գիշեր կանոնադար խմբակոծվել են։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։